Սիրելի հայրենակիցներ, ձեզ ենք ներկայացնում ազգային ժողովրդավարական բևեռին հաճախ տրվող հարցերը և դրանց պատասխանները։ Արդյոք ծայրահեղական չեն ձեր կոչերը, չափից ավելի արմատական չեն ձեր մոտեցումները, ինչի պատճառով մարդիկ մեծ քանակներով չեն համախմբվում ձեր շուրջ։ Մենք ծայրահեղ ծանր շատ արտակարգ վիճակում ենք։ Եթե այս վիճակը շարունակվի, մենք ամբողջությամբ կկորցնենք Արցախը, ապա Սյունիքը և ամբողջ Հայաստանի Հանրապետությունը։ Ինչը կուղեկցվի ցեղասպանական գործողություններով։ Նման արտակարգ վիճակը հաղթահարելու համար անհրաժեշտ է կատարել արտակարգ քայլեր։ Հակառակ պարագայում կվերանանք։ Արտաքին և ներքին թշնամիներին ցավոք սրտի հաջողվել է մեր հասարակությանը ներարկել կեղծ պատկերացումներ։ Այդ պատճառով բևեռի տեսակետները զգալի քանակի մարդկանց համար ընկալվում են որպես ծայրահեղական և արմատական։ Թե հանրային և թե կեղծ ընդդիմությանը պատկանող ամբողջ քարոշչամեքենան իր ծախու լրատվամիջոցներով, քաղաքագետներով, վերլուծաբաններով, քաղաքական գործիչներով լցված է մեր ժողովրդին մոլորեցնելու և Կրեմլի շահերին հպատակեցնելու գործին։ Նրանք ստեղծել են արհեստական պատկերացում, թե ճշմարտությունը ծայրահեղականություն է և արմատականություն։ Մենք քարոշչական հիբրիդային պատերազմի մեջ ենք ընդդեմ հայրուրապատիկ, մեծ ուժեր ունեցող թշնամիների և միայն ճշմարիտ լինելն է մեզ օգնում դիմակայելու և երբեմն նույնիսկ ճեղքելու նրանց հակապետական ու հակահակական ճակատի գիծը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։